Հովհաննես Թումանյան։ Չարի վերջը։ Լինում է մի սար։ Էն։ Սարում մի ծառ։ Էն ծառում փչակ։ Փչակում մի բուն, բնում երեք ձագ։ Կուկու, կուկու, կուկու։ Ու վրեն կուկու։ Կուկու, կուկու, իմ կուկուներ, երբ պիտի դուք առնեք թևեր, թռչեք, գնաք, ուրախանաք։ Երգում էր Մարիկ կկուն։ Մինելան, աղվեսը եկավ։ Էս սարը իմն է։ Իմն է, իմն է։ Էս ծառը իմն է։ Իմն է, իմն է։ Ծառում փչակ կա, փչակում մի բուն։ Էս ով է եկել տիրացել թաքուն։ Թաքուն, թաքուն։ Կուկու։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձագ ունես դու։ Մեկ, երկու, երեք։ Երեք հատ ձագ, աղա աղվես։ Երեք հատ ձագ ցույց կտամ քեզ, ու չես ասել դու անամոթ, մինը ծառա ղրկես ինձ մոտ։ Ձգի շուտով մի հատ ցած, թե չէ, կացինս հրեն սրած, գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես։ Էս մի նահա, տար քեզ ծառա, միայն թե էդպես մի ջնջիր մեզ, բնով, տեղով, ամբողջ ցեղով։ Խնդրեց Մարիկ կկուն ու ձագերից մինը պլտ ձգեց ներքև։ Ախ, անունդ ի՞նչ է։ Դուդու, արի Դուդու։ Աղվեսը հապ, առավ գնաց։ Վայ, վայ, Դուդու, իմ խեղճ կուկու, որ սև սարում, որ անտառում, որ թփի տակ կորար մենակ, վայ, վայ, Դուդու, իմ խեղճ կուկու։ Լաց է լինում Մարիկ կկուն։ Մինելը աղվեսը ետ եկավ։ Էս սարը իմն է։ Իմն է, իմն է։ Դե հասկացանք։ Ուրեմն էս ծառն էլ է իմը, ծառում փչակ կա, փչակում մի բուն։ Բա, իսկ ով է եկել տիրացել թաքուն։ Կուկու։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձագ ունես դու։ Մեկ, երկու։ Երկու հատ ձագ, աղա աղվես։ Երկու հատ ձագ ցույց կտամ քեզ, ախ չարամիտ դու ավազակ, ինչ խաբար է երկու հատ ձագ։ Ինչ, ուզում ես էստեղ զոռով լստես ամբողջ կկուներով։ Չէ, Աստված սիրես։ Ձգի շուտով մի հատ ցած։ Թե չէ, կացինս հրեն սրած, գնամ բերեմ ծառդ կտրեմ։ Ինչ։ Ասում եմ գնամ բերեմ ծառդ կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես։ Լավ, էս էլ արտար, ու թող դադար, վերջինը գեթ, մնա ինձ հետ։ Խնդրեց Մարիկ կկուն ու երկրորդ ձագն էլ պլտ ձգեց ներքև։ Անունդ ի՞նչ է, ուտեմ քեզ։ Ոյ, ոյ, արի, ոյ, ոյ, արի։ Աղվեսը հապ, էս էլ առավ ու գնաց։ Ոյ, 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 ինչի համար եկա էս սար, բուն շինեցի, ձագ հանեցի, աղվեսն եկավ, տարավ, կերավ, երկու, երկու, կուկու, կուկու։ Լաց է լինում Մարիկ կկուն։ Էս միջոցին Ղա, ղա, ղա։ Ագռավն անց էր կենում էս կողմերով։ Լսեց կկվի լացի ձայնը։ Էդպես տխուր ու զարուրիկ, ինչ ես լալիս, կկու քույրիկ։ Ինչպես չլամ, այ սանահեր, աղվեսն եկավ, էն սրտամեռ, գլխիս էսպես փորձանք բերավ, ձագուկներս տարավ, կերավ։ Վույ, իմ աչքին, անխելք կկու, ինչպես իզուր խաբվել ես դու, սուտ խոսքերից չար աղվեսի։ Ոնց թե սարն իմն է կասի։ Ո՞վ է տվել այդ լրբին սար։ Սարն ամենքիս է հավասար։ Սարն ամենքիս է հավասար։ Սարն ամենքիս է հավասար։ Ով կթողնի վեր կենանա, ամբողջ սարին կտիրանա։ Անունը տա սրաս կասնի, սրան նրան սուտ վախեցնի։ Ու մինն էսօր, մյուսը երեկ։ Ձագեր տարավ, կերավ մեկ-մեկ։ Սև գրողի են տարածին, ով է տվել սրաս կացին։ Մին էլ որ գա ու սպառնա, մի վախենա, քշի գնա։ Էսպես ասաւ ագռավն ու թռավ գնաց։ Ահա կրկին աղվեսը եկավ։ Էս սարը իմն է։ Դե որ իմն է, ուրեմն էս ծառն էլ է իմը։ Հազիվ էր ասել, կկուն բնից գլուխը հանեց։ Ասում ենք, կկուն բնից գլուխը հանեց։ Սուտ ես ասում, դու խաբեբա, անխիղճ, գազան։ Անկուշտ, ագա։ Ո՞վ է տվել էստեղ քեզ սար, սարն ամենքիս է հավասար։ Սարն ամենքիս է հավասար, սարն ամենքիս է հավասար։ Ինչ ես եկել, սուտ տեր դարձել, ես էլ հիմար ճիշտ եմ կարծել, ձագուկներս տվել եմ քեզ։ Արի գնա, դու չար աղվես։ Հերիք ինչքան սուտ ես ասել, հիմա գիտեմ, չեմ վախում էլ։ Կացին չունես, սարը կտրես։ Ո՞վ ասաւ ձեզ։ Ագրավն ասաւ։ Ագրավը, լաւ։ Ու ագրավի վրա բարկացած, աղվեսը պոչը քաշեց, հեռացավ։ Գնաց մի դաշտում, սուտ մեռուկի տվավ, վեր ընկավ։ Իբրև թե սատկել է։ Ագրավն էլ կարծեց, իրավ սատկել է, թռավ, եկավ, վրեն իջավ։ Որ աչքերը հանի։ Ասում ենք, որ աչքերը հանի։ Հա։ Աղվեսը հապ, հանկարծ բռնեց։ Հա, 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 աղվես աղա։ Այ դու կռավան չարալեզու, ոնց թե կկվին ասել ես դու, թե ես կացին չունեմ սրած։ Կացին չունեմ, դե հմիկ կաց։ Վայ, քեզ մեղա, աղվես աղա։ Ես եմ ասել, չեմ ուրանում, իսկ քրքրի, իսկ էր հում-հում, դուր ինչ պատի սիրտդ կուզի։ Բայց մի վերջին խոսքս լսի, ես էն սարում հենց դեմ ու դեմ, էնպես մի թանկ պահուստ ունեմ։ Ինչ թանկ պահուստ։ Դե փշտ, որ չես գտնի դու քո օրում, ոչ մի թառում կամ անտառում։ Անչի մար, էն ահագին, գանձը կորչի հողի տակին։ Գանձը։ Հողի տակին։ Ադե փշտ, արի գնանք հանեմ տամ քեզ։ Էնքան ուտես, էնքան ուտես, թե չլինի, ուսուդ դուրս կամ, ես ու այստեղ միշտ կամ ու կամ։ Ճիշտ է ասում։ Ճիշտ է ասում։ Դե փշտ, լավ, գնանք, թե կլինի շատ լավ, չի լինի էլի քեզ կուտեմ։ Վերևից թռչելիս ագրավը նկատել էր, որ մի թփում պառկած է գյուղացու շունը։ Աղվեսին տարավ, տարավ, դուրս բերավ ուղիղ էն թփի վրա։ Այ, այս թուփն է իմ պահուստը։ Աղվեսը ագա, վրա ընկավ թփին։ Տեսնենք ինչ կա այստեղ։ Ախ, շունը վեր թռավ, կակարտից բռնեց ու դրեց տակին։ Աղվեսը խեղդվելով սկսավ խռխռալ։ Ախ ես, ախ ես, զգուշ աղվես, փորձանքի մեջ ընկնեմ էսպես։ Ախ, անիրավ, դու սև ագրավ։ Ինչքան էլ որ լինես զգուշ, չարի համար թե վաղ թե ուշ։ Էդ է պահած, աղվես աղա, ղա, ղա, ղա։ Պատասխանեց ագրավը ու թռավ։ Հեքիաթն ավարտվեց ու բարին հաղթեց։ Իրական կյանքում ինչու՞ չէ այդպես։ Անչի մարդ։ Որ ծափ տաք, հեքիաթն ավարտվեց, դե ծափ տվեք, դե ծափ տվեք։ Վերջ։